Երևանի քաղաքապետի հաջորդ տարի կայանալիք ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը կառաջադրի նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանի թեկնածությունը։ Ազատությանն այսօր փոխանցեց Իշխողուժի հանրային կապերի համակարգող Վահագն Ալեքսանյանը։ Գործող քաղաքապետ Հրաչ Սարգսյանը օրերս լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում ասել էր, Ավինյանի համաձայնության դեպքում նրան փոխքաղաքապետ կնշանակի։ Իշխողուժից այսօր ասացին. «Այո, Ավինյանը նախ փոխքաղաքապետ կնշանակվի, իսկ մյուս տարի արդեն նախընտրական ցուցակը կգլխավորի»։ Որոշում կա քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության կողմից, որ Երևան քաղաքի առաջիկա դիմ ընտրություններում կպծուցակը գլխավորելու է Տիգրան Ավինյանը, լինելու է քաղաքապետի թեկնածուն, բայց շատ կարևոր է, որ այս տարանջատումը լինի, որ հիմա մեր քաղաքապետը Հրաչյա Սարգսյանն է և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ողջ թիմով աջակցում է նրան իր գործում։ Պարոն Ավինյանի մասով էլ կա որոշում, որ նա պետք է շուտով դառնա Երևանի փոխքաղաքապետ։ Քաղաքացիական պայմանագրի ու գործող քաղաքապետի այս հայտարարություններն անակնկալ չեն Երևանի ավագանոն դիմադիր անդամ Իզաբելա Աբգարյանի համար։ Դեռ անցած տարի, երբ Իշխողուժն արշավում էր նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի դեմ, համոզված էի, որ Ավինյանին քաղաքապետ դարձնելու հող են նախապատրաստում, ասաց Աբգարյանը, որը պատերազմից հետո դուրս է եկել Իշխող իմ քայլը խմբակցությունից։ Անակնկալ այն է, որ քաղաքապետը համարում է, որ ինքն է Ավինյանին նշանակում փոխքաղաքապետ, որտեղ իրականում Ավինյանն է իրեն նշանակել քաղաքապետ։ Ավագանու անդամ իր խոսքերը հիմնավորելու համար փաստեր է ներկայացնում, պնդում է, թե նորանշանակ 4 փոխքաղաքապետերն ու վարչական շրջաններից մի քանիսի նոր ղեկավարները հենց Ավինյանի թիմից են։ Ըստ էության, հիմա քաղաքապետարանը զբաղված է արդեն իսկ նախապատրաստվելով հաջորդ ընտրություններին, թիմերի ձևավորումը, մեկ վարչական շրջաններում ենք տեսնում։ Կրկին Տիգրան Ավինյանի հետ կապված մարդիկ կան, որ անցնում են պաշտոնի և փոխվում են քաղաքապետերի մասին է խոսքը, այո, եւ ցոցանցային էջերը ուսումնասիրելիս հասկանում ես, որ մարդիկ կապ ունեն կրկին Տիգրան Ավինյանի հետ։ Այո։ Այո։ Բոլոր ղեկավարները, ում դուք տեսնում եք, այ հիմնականում կապված են իհարկե իր հետ։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Արմեն Գալջյանը կորեկտ չի համարում Աբգարյանի պնդումներն ու չի արձագանքում դրանց։ Ազատության հետ զրույցում ասաց, թե Տիգրան Ավինյանին փոխքաղաքապետ նշանակելու, հետո քաղաքապետի թեկնածու առաջադրելու թեմայով Իշխող խմբակցությունում քննարկումներ դեռ չեն եղել, բայց ինքը, որպես խմբակցության ղեկավար, մասնակցել է գործող քաղաքապետի ու Ավինյանի զրույցին։ Վերջինիս թեկնածության համար ասաց, մի քանի հանգամանք են հաշվի առել։ Առաջիկայում քաղաքապետարանը նույնպես հանդես կգա պաշտոնական հայտարարությամբ։ Հաշառնելով պարոն Ավինյանի 3 տարի աշխատած փոխվարչապետից իր փորձը, նաև ճգնաժամային իրավիճակներում իր կառավարման ուղղակցությունները, ցանկ վարչարան որը քիչ ուշուն կա։ Ամիսներ առաջ Երևանի ավագանու իշխանական «Իմ քայլը» խմբակցությունը Հայկ Մարությանին անվստահություն հայտնեց։ Հիմնավորելով քաղաքապետը, չի իրականացնում նախընտրական խոստումները, համակարգային կոռուպցիայի վերացման առաքելությունը, դուրս է եկել Իշխող կուսակցությունից, խզել է կապն ավագանու Իշխող խմբակցության և կառավարության հետ։ Մարությանն էլ պաշտոնից հեռանալուց առաջ ավագանու նիստում աղմուկահարույց ելույթ ունեցավ, իշխանությանը մեղադրելով հեղափոխական արժեքներից շեղվելու համար։ Հետո իրավապահներն ուսումնասիրեցին Մարությանի այս հայտարարություններն ու եզրահանգեցին, ոչ մի հանցանք չի եղել։ Մարությանն այսօր չպատասխանեց մեր զանգերին։ Արդյոք նա պատրաստվում է մասնակցել եկող տարի կայանալիք Երևանի դիմ ընտրություններին։ Մեր այս հարցին Մարությանի գրասենյակից գրավոր պատասխանեցին։ Հայկ Մարությանը ներկայումս զբաղվում է մասնավոր գործերով, միևնույն ժամանակ հետևում է հանրային ոլորտում իրադարձությունների ընթացքին և անհրաժեշտության դեպքում դրանց վերաբերյալ կարտահայտի իր դիրքորոշումը։ Թեև Երևանի դիմ ընտրություններին դեռ 1 տարուց ավելի ժամանակ կա, բայց մամուլում քաղաքապետի այլ թեկնածուների անուններ են շրջանառվում։ Նախկին 2 սոցապնախարարներ Մանեթ Անդիլյանի և Մեսրոպ Առաքելյանի հիմնած ապրելու երկիր կուսակցությունն ըստ այդ հրապարակումների մասնակցելու է ընտրություններին։ Թեկնածուն էլ ռուսաստանաբնակ գործարար Ռուբեն Վարդանյանն է։ Մանեթ Անդիլյանն ասում է, այդ ինչպես և ով է որոշել, բայց որ մասնակցելու են ընտրություններին, հաստատեց։ Ինքը Վարդանյանը բազմիցս հերքել է լուրերը, որ առնչություն ունի այդ կուսակցության հետ։ Մենք հայտարարենք մեկ անգամ, որ կուսակցությունը այո մասնակցելու է, կախված ծրագրերից, թե ինչ ենք պատրաստում անել, թեկնածու չենք քննարկել։ Դուք կաք թեկնածուների ցանկում։ Բոլորը կան եւ ոչ ոք չկա։ Պիտի կախված լինի, թե ինչ ենք նախատեսում Երևանում անել։ Հայաստան խմբակցությունն էլ ըստ մամուլի պատրաստվում է Երևանի դիմ ընտրություններում քաղաքապետի թեկնածու առաջադրել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կրտսերվորդուն Լևոն Քոչարյանին։ Հայաստան խմբակցությունից պատգամավոր Ագնեսա Խամոյանը ոչ հերքեց, ոչ էլ հաստատեց այս լուրերը, ասաց պատերազմը քտների տակ է, այս պահին այլ առաջնահերթություններ ունեն։ Տեսակ այսօր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը կառավարության նիստի ժամանակ ահազանգում էր, որ կարող են ռազմական գործողությունները վերցնել
սկսվել այս պայմաններում, անկեղծ ասած, մեր առաջնահերթությունների մեջ չի կարող լինել 2023 թվականի ընտրությունների մասին մտածելը, քննարկումներ ծավալելը։ Մինչև 2023 թվականը պետք է Հայաստան պետությունը լինի, Երևան մայրաքաղաքը լինի, ժամանակային տեսանկյունով նաև ձևակերպումներ տալ Երևանի քաղաքապետի ընտրությունների հետ կապված մեր մասնակցության, մեր տեխնատուի մասնակցության մասով իրատեսական չէ։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Արմեն Գալջյանը միաժամանակ նշեց, չի բացառվում, որ ավականու ապրիլի 19-ին կայանալիք նիստում արդեն հայտարարվի նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանին փոխքաղաքապետ նշանակելու հարցը։ Իդեպ Ավինյանն անցած մայիսին արտահերթ խորհրդանական ընտրություններում քաղաքացիական պայմանագրի նախընտրական ցուցակ չէր մտել, պնդելով, թե որոշ տարաձայնություններ ունի իշխողուժի հետ։ Հիմնարար սկզբունք է բիզնեսի եւ քաղաքականության տարանջատումը անկախ անձերից, կազմված նախընտրական ցուցակի դեպքում, սակայն ես վստահ չէի, որ այդ սկզբունքը պահպանվում էր։ Հայտարարել էր Ավինյանը, շարունակելով մնալ քաղաքացիական պայմանագրի վարչության կազմում։